که بانکان بار توی تویچونی یس یک باز تاستون تواکانی نایستانم چهی یس لیستانم این جمنک բայց ի պաշտոնե որպես դեսպան բնականաբար հետևում էի Հայաստանում տեղի ունեցող զարգացումներին եւ ես այդ մեծ հեռավորությունից տեսել եմ որ տասնյակ հազարավոր կարող նաեւ 100 հազարավոր մարդիկ դուրս էին եկել այդ իշխանության դեմ պայքարի իշխանության փոփոխության համար ճիշտ այդ խոսուտ չի եղել այդ մարդիկ եղել են չէ բայց այդ մարդիկ ուղղակի հիմա մասնակցելով դրան իրանք տեսել են թե ինչ զուլում են բերել իրենք իրենց գլխին Ու մեղք են զգում այդ կատարվածի մեջ։ Ու որպեսզի այդ մեղքը իրենց վերաբերելի չլինի, ասում են Նիկոլին Սորոսն է բերել։ Այո։ Նիկոլին ամերիկացիներն են բերել։ Դա հայցնողների վրա է։ Ռուսներն են բերել։ Սեր Սարգսը ով ում չի սիրում, ասում են նա բերել։ Այ չէ, այ եղբայր, դուք եք բերել։ Հիմա այդ, եթե այդ լավա որ հասկացել եք, գիտեք ինչ է եղել։ Դրա լուսման ձևը ոչ թե նա որ քննարկել թե ով է բերել։ Այլ որ ամեն մեկի հասկանա որ դա բերելով մարդու մասնակցությամբ ալերում միասնական պայքարով դուրս կան ոնց բերել են այդպես էլ ճամփ են 2018-ին ով դուրս է եկել ոնց պիտի ճամփ իհարկե մի մասը էլ չի կարա որ այդը զոհվել է այդ պատերազմում երբանալում զոհված տղերքի մեծամասնությունը իմ խորին համոզման մասնակցել են այդ իրադարձություններին Իրենց ծնողներն էլ իրենց են։ Որովհետև նրանք այդ տարիքում, այո, ու ինչ ուսանողներ են եղել, դպրոցի ավարտական դասանի աշակերտներ են եղել։ Հաճիկ Մանուկյանը դրա մասին խոսում է։ Ո՞նց է Հաճիկ Մանուկյանը շարունակում է պայքարել։ Այսինքն, իրենք որ դուրս էին եկել պայքարի, ո՞ չէին եկել պայքար, որ իշխանության բերեն մի մարդ, որ տանը իրենց զոհի, հետո էլ ասի այն հողի համար, որ դուք զոհվել եք Թուրքիի հողը։ Դրա համար չէին եկել, չէ իրենք, այսինքն այդ ժողովուրդը դարձել է համընդհանուր խաբեյության խարդավանքի զո շարլատանների մի խումբ դուրս է եկել մարդկանց համընդհանուր խաբեյ շարունակում է դրա մեջ մնալ շարունակում է խաբել չեն ուզում ընդունել որ իրենք մեղավոր են որ իրենք նպաստել են մարդը մնալ մեղը բարձր դրա վրա այո այո լավ էլ ասես Սերգեյ Սարգսյանի իշխանը Նիկոլին Բերմեն ինչ ինքի իշխանության նստած Նիկոլին Բերերի իշխանության ի՞նչն է եկել նա իշխանության ամեն մարդ ով որ դուրս է եկել փողոց 18 թվի Ինքը Նիկոլ Փաշինյանին բերել է իշխանության։ Դա ոչ թե անջակցել է Ամերիկայի։ Այո, տնը, ինքը Նիկոլ Փաշինյանին բերել է իշխանության։ Եվ այդ մարդը, եթե գիտակցում է, որ ինքը սխալ բան արի, տեսնում է դրա հետևանքները, ոչ թե պետք է մեղավոր ընտրի, այլ պետք է դուրս գա պայքարի այդ մարդուն իշխանությունից հեռացնելու համար։ Ձևներ գիտի, չէ՞։ Ձևը այն էր, որ իրենք դուրս էին եկել փողոց։ Չէ, ասում են իրենք ձայն են տվել, նա դրա մասին էլի ասել եք մի եթերից։ 2000 18 թվականի մայիսի 2-ին առաջին անգամ երբ որ Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը առաջադրվել է, այդ առաջադրումը իրականացրել է երկդաշինքը, որի խմբակցության ղեկավար եղել է Նիկոլ Փաշինյանը։ Հանրապետական կուսակցության խմբակցությունը միաձայն դեմ է քվեարկել նրա թեկնածությունը, բացառությամբ Ֆելիքս Ցոլակյանի։ Նրանից բացի ամբողջ խմբակցությունը մայիսի 2-ին դեմ է քվեարկել։ Որպեսզի դրանից հետո Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը առաջադրվեր, այլևս մեկ խմբակցություն չէր կարող, պիտի պատգամավորների 1/3-ը առաջադրեին։ Առաջադրումն իրականացրել է երկդաշինքը, Բարգավաճ Հայաստան կուսակցության դաշինքը եւ Հայաղափոխական դաշնակցությունը։ Եթե նրանք չառաջադրեին, նույնիսկ չէր առաջադրվի դրա թեկնածությունը, որպեսզի քվեարկվեն։ Առաջադրումից հետո էլ հանրապետական կուսակցությունը ոչ թե թողել է բաց, այլ կուսակցության որոշում են կայացրել անհրաժեշտ թվով ձայներ տան, որպեսզի նա ընտրվի վարչապետ, որովհետև փողոցում կար հանրային ճնշում։ Դաշնակցությունը եւ ՎՀԿ-ն, որ աջակցել են, նրանք էլ իրենց քաղաքական կամքով չեն արել։ Նրանք մի շաբաթ առաջ Սերգ Սարգսյանին ընտրել էին վարչապետ։ Նույն այդ քաղաքական ուժերը Հանրային ճշմարտ ներքո են գնացել այդ քայլին։ Հիմա ազդիվ են բոլոր այն մարդիկ, ովքեր որ զգալով թե ինչ սխալ են թույլ տվել, դուրս են եկել Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարի։ Անազդիվ են բոլոր նրանք, ովքեր այդ մեղքը իրանց ընդունելու պայքար տանելու փոխարեն պարակտում են մցնում այն մարդկանց մեջ, ովքեր այդ պայքարը տանում են։ Սա է իմ մտածումը։